Գեղեցկությունը գնահատող տղաներ եւ աղջիկներ կար ժամանակահատվածում գեղեցիկ մարմին ունենալու համար պարզապես այցելեք մարզասրահ։ Հասցեն Սարահարթ թաղամաս, առաջին զանգվածի 12-րդ շենք, առաջին հարկ։ Մարզասրահը հագեցած է անհրաժեշտ բոլոր մարզասարքավորումներով։ Մարզումների հարցում այստեղ ձեզ կօգնեն գրագետ մարզիչները։ Մարզումների շնորհիվ կնվազեն ձեր օրգանիզմի ճարպերը, կբարձրանա դիմադրողականությունը, տրամադրությունը, կենսունակությունը։ Աղջիկների և տղաների պարապմունքները կազմակերպվում են առանձին-առանձին։ 3 շաբթի, 5 շաբթի և շաբաթ օրերին մարզասրահը բաց է միայն աղջիկների համար։ Առողջ ապրելակերպ, գեղեցիկ կազմված, Սարահարթի մարզասրահ։